Շնորհակալություն, պարոն Փաշինյան, դուք ասում եք ԱԱԾ-ն ձեր ենթակայությամբ է գործում, բայց արդյոք արձակուրդի մեջ գտնվող վարչապետին կարելի է ինչ-որ տեղեկություններ փոխանցել և վարչապետն էլ որպես թեկնածու դա քարոզչական քարոզչության ժամանակ հայտարարի և ամեն դեպքում պատրաստվում եք 200.001-րդ զանգը ունենալ Վլադիմիր Պուտինի հետ այս թեմայով, թե չէ։ Ասել եք 200.000 զանգ եք։ Ինչքան։ Ներողություն, 200։ Բավարարության ասում կազմակերպում եք, բայց հնարավոր է, որ այդ թեմայով էլ Վլադիմիր Պուտինի հետ խոսեք, թե չէ։ Եվ իմ հիմնական հարցերը, Այդ հիմնական հարցերը չէ։ Ոսկե ձկնիկի անեկդոտը գիտեք։ 300.000 ադրբեջանցիների թեման այս քարոզարշավի հիմնական բանավեճերից մեկն է։ Ուժեղ Հայաստան կուսակցության առաջնորդ Սամվել Կարապետյանը գրեթե ամեն օր պնդում է, որ ձեր իշխանությունը նրանց ընդունելու պարտավորություն է ստանձնել և ասում է, եթե նման բան չկա, թող Նիկոլ Փաշինյանը կանգնի ու ասի սուտ է։ Հիմա դուք ասում եք սուտ է։ Եվ վերջին հարցը, և մեկ հստակեցում ամեն դեպքում, պարոն Փաշինյան, տեսեք, դուք ասում եք սուտ է, այդ հարցը հիմա այս փուլում չի քննարկում, թե տալիս եք երաշխիքներ, որ ձեր իշխանության օրոք ադրբեջանցիներ չեն բնակեցվելու Հայաստանում։ Տալիս եմ երաշխիքներ, որ ոչ միայն իմ իշխանության, այսինքն չէ, հենց մեր իշխանության օրոք տալիս եմ երաշխիքներ, այո, տալիս եմ երաշխիքներ։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։